Վան Բագրատյան, անկեղծ ասած շատ եմ սխալվում, որ ձերպես փորձառու մարդ եմ, որ եթե չեմ սխալվում ԲՀԿ-ի քվոտայով եղել է մարզպետ, ԲՀԿ-ի քվոտայով եղել է պատգամավոր, հիմա քաղաքապայմանագիր կուսակցության քվոտայով է պատգամավոր, այսինքն ուղղագիծ քաղաքական ճանապարհ անցած եւ sense փորձ ունեցող մարդը իմ խոսքերը հասկացել է ուղղակի։ Ոչ, խոսքը տեսլականի կոնցեպցիայի մասին է եղել, որ մենք երկրի ապագայի վերաբերյալ ունենք տարբեր պատկերացումներ։ Եվ քանի որ պարոն Կոնջորյանը երեկ իր ելույթում դասախոսական տիպի ուրեմն խոսեց, թե խոսելուց պետք է մարդու աչքերի մեջ նայենք, ես ձեր աչքերի մեջ նայելով իմ ցավը արտահայտեցի եւ միևնույն ժամանակ ցավոք սրտի պարոն Կոնջորյանի աչքերն այստեղ չեն, բայց կարծում եմ ականջներով լսում է, ես ինչ եմ ասում։ Իր արածը կոչվում է սելեկտիվ ընկալում։ Ես չեմ մերժել կառուցողականությունը, ես ասել եմ կառուցելուց առաջ պետք է հասկանալ ինչ են կառուցում, որովհետև իմ համար կարևորը Հայաստանը անառիկ բերդ սարքելն է, հետո մաքսատներ կառուցելը։ Քանի կառուցողականության մասին ենք խոսում, պարոն Թունյանին դիմեմ։ Պարոն Թունյան, ընդունում եմ ձեր կառուցողականության առաջարկը։ Կառուցողականության առաջարկ, խոսք եւ գործ, փորձենք տարբերությանը անդրադառնանք։ Երեք չառաջի օրը մենք ունեցանք ազգային ժողովի նախագահի 3 տեխնացու։ Պարոն Սիմոնյանը ուներ բոլոր հնարավորությունները ելույթ ունենալ, հարցերին պատասխանել։ Մեր երկու գործընկերները այդ հնարավորությունից զրկված էին, պարոն Թունյան։ Ինչի մի կառուցողական առաջարկություն չարեցիք, որ մեր երկու գործընկերները օգտվեն նույն հնարավորություններից։ Օրինակ, դատախազությանը կանչեինք, ասենք դատախազ, լավ, հնարավոր չէ այդ մարդիկ գոնե կան խոսան։ Կանդալներով բերեիք մուտքի մոտ, գար մարդը խոսար, կանդալեիք տանեիք։ Կամ թեկուս հերոստա կամուրջ կազմակերպեիք Բերդի եւ ազգային ժողովի միջև։ Կառուցողական մի առաջարկություն անեք, միգուցե խելոք բան ասեք, կառուցեինք, գործով ցույց տայինք, որ մենք պատրաստ ենք կառուցել։ Կա ձև եւ կա բովանդակություն։ Ձևով իհարկե կառուցողական ենք։ Մյուս, քանի որ նվաստիս անունը բավականաչափ ասկը մի քանի անգամ ընչեց, փորձեմ հատ պատասխանել։ Պարոն Ալեքսանյան, նախ թույլ տվեք ձեր շնորհակալություն հայտնել ձեր ելույթի համար։ Եթե կանոնակարգը թույլ է տալիս, ձեր պահանջով իմ ելույթից կես ժամ առաջ ես պատրաստ եմ 10 րոպե 2 րոպեն ձեզ տամ, ցանկացած բան երբ ուզեք։ Դուք մաստեր կլաս ցույց տվեցիք, թե ինչպես կարելի է շատ ծախսելով արդյունքի չհասնել։ Եթե դրան ավելացնեիք նաև ավիացիայի վրա ինչքան փող է ծախսվել, երևի պատկերը ավելի ամբողջական կլիներ։ Շատ ծախսվեցինք, բայց արդյունքը բացասական էր։ Ամեն դեպքում առաջարկը սուժի մեջ է, եթե ցանկանաք, պատրաստ եմ դա իրականացնել։ Մյուս խնդիրը, որը շատ սկզբունքային է, սահմանների հարցը։ Մեր գործընկերներից մեկը, Վաղարշակ Հակոբյանը, եթե չեմ սխալվում, ասաց, որ դա 2010 թվականի օրենքն էր կարգավորել։ 2010 թվականի օրենքն էր մեղավոր, որ հիմա թուրքերը շուրնուխում են։ Տիկնակ եւ պարոնայք, ես խնդրում եմ, գեթ մի օրինակ բերեք, որտեղ երկու երկրների սահմաններ ճշտվում են երկրներից մեկի վարչատարածքային բաժանման մասին օրենքով։ Կամ շրջեք գլոբուսով, կամ գլոբուսը շրջեք եւ մի օրինակ բերեք։ Այսքան ինչա դուք կարծում եք, որ այսօր Էլզաց Լորանը գտնվում է Ֆրանսիայում, որովհետեւ ֆրանսիացիք իրանց վարչատարածքային բաժանման մասին օրենքում դա ավելի շուտ գրեցին, քան թե գերմանացիք կգրեին Էլզաց Լոթարինգիայի մասին։ Մի օրինակ, խնդրում եմ, մի օրինակ բերեք, որ սկզբից վարչատարածքային բաժանման մասին օրենքում են գրել, հետո են սահմանները գծել, սահմանազատել եւ սահմանագծել։ Ենթադրենք աշխարհը այդքան խելք չուներ։ Որովհետեւ մենք հաճախ կրկնում ենք, որ Հայաստանը, դուք հաճախ կրկնում եք, որ աննախադեպ խորովածներով հեղափոխություն։ Ենթադրենք աշխարհը այդքան խելք չուներ։ Եվ նախկին իշխանությունները նույն աշխարհի հետ հավասար անգրագիտության մակարդակի վրա էին։ 2019 թվականի օգոստոսի 5-ից հետո, երբ Նիկոլ Փաշինյանը Ստեփանակերտում հայտարարեց Արցախը, Հայաստանը եւ վերջ։ Գայիք, ինչ տանեիք։ Գայիք,
վարչատարածքային բաժանման մասին օրենքում փոփոխություն անեիք։ Հայաստանի հարավ-արևելյան սահմանը թող անցներ հորադիզով։ Ասում եք, չէ, մենք գալու ենք նախկինների սխալները շտկելու։ Շտկեիք, պարոն Այք եւ Տիկն Այք, ով էր ձեզ խանգարում։ Շտկեիք։ Հետո Ադրբեջանը որ գալ կռիվ սկսեր, կասենք վեր կա ստեից գնա, որտեվ դա մեր վարչատարածքային բաժանման մասին օրենքում տենց հա գրած։ Հետո էլ նաեւ որ բան կբերեիք, օրինակ կբերեիք, կասեք, տեսեք, ուրեմն Բոլիվիայի եւ Պերուի միջև պատերազմում սահմանը գծվեց, որովհետեւ այդ ժայռերը Պերուն ներողություն Չիլին ավելի շուտ է դա վարչատարածքային բաժանման մասին օրենքում ներառել։ Ադրբեջանն էլ, քանի որ կառուցողական էր իրենց նախագահը, գլուխ կխոնարեր եւ հերու կգնար։ Եվ դարձել վարչատարներողություն դելիմիտացիա եւ դեմարկացիայի մասին։ Երեք վարչապետը Պաշտպանության նախարարի ներկայացնուց դարձյալ դա ասեց, մենք ուզում ենք, որ սահմանագծվի եւ սահմանազատվի, բառացի չեմ ցիտում, բայց իմաստը դա է, եթե սխալ եմ հասկացել, ներողություն եմ խնդրում, որպեսզի կառուցենք քարե Պարիսպ։ Այն քարե Պարիսպը, որի մասին ես պարոն Բագրատյան խոսում եի եւ որը դուք հասկացել եք բառացի, չնայած ձեր հարուստ քաղաքական փորձին։ Սահմանները շուրջ քարե Պարիսպ է կառուցվում հզոր բանակի եւ հզոր դաշնակիցների շնորհիվ։ Որևէ դեպք ես էլի եմ ասում, չգիտեմ, եւ երջանիկ կլինեմ, երախտապարտ կլինեմ, պատրաստ կլինեմ իմ հասանելի ելույթից էլի մի քանի րոպե մեկին նվիրեմ, եթե ինչ որ մեկն ասի, քարե Պարիսպը ապահովվեց վարչատարածքային բաժանման միջոցով, որտեղ վարչատարածքային բաժանման եւ դելիմիտացիա եւ դեմարկացիայի շնորհիվ, որտեղ Լեհաստանի եւ Գերմանիայի սահմանը, որ ձևավորվել էր առաջին համաշխարհային պատերազմից հետո, լավ էլ դելիմիտացված եւ դեմարկացված էր, բայց գերմանացիներին դա չգիտես ինչի չխանգարեց պատերազմ սկսելու։ Երևի Հիտլերը դրա համար իրան խփեց, ասեց, այ ես չհասկացա, ախր դելիմիտացված է սահմանը, այդ ոնց սահմանը հատեցիր։ Եվ վերջապես պողպատե մանդատների մասին։ Տիկնակ եւ պարոնակ, երբ պողպատե մանդատով մտնում եք այս դահլիճ, ծնգում է։ Ձերը ծնգում է, բա թողում եք այնտեղ, թե թողում են այդ մետաղական բանը անցկացնեք։ Թողում են որ անցկացնեք, պարոն նախագահ, խնդրում եմ որ թողեն որ բան ծնգա, մենք է մտնենք, որտեվ իրա մետաղական է, հա, բանով պլաստիկով կարողանում ենք։ Կախվածի մոտ ինչ է ծնգում։ Ինչպես։ Դե իրա մոտ այդ մանդատն է ծնգում, ուրիշ բան ծնգալու մասին։ Անպայման կզգուշացնեմ։ Շնորհակալություն, որտեվ իրա մոտ այդ ծնգած է։ Ունեն այդ իր այդ է ծնգում։ Դե այդ եմ ասում, այդ է ծնգում մենակ, ինչ ասեմ, ձեր ֆրակցիային այդ է ծնգում։ Պողպատե մանդատի մասին, լավ, ինչ է, մինչև 2021 թվականի հունիսի 20-ը Հայաստանում օրենքի դիկտատուրա չէր գործում։ Այսինքն օրենքը կամայական էր կիրառվում։ Ինչ որ մեկը օրենք էր խախտում, իրան չէին բռնում, որ հիմա պետք է բռնեն։ Հա ինչ որ մեկը խախտում արե, ասել եք, չգիտես, մեր մանդատը թավշա էր, չէր ծնգում։ Դրա համար մենք չէինք կարող հանցագործի ձեռից, ոտից, ականջից բռնել եւ գցել բերդ։ Ինչ նշանակում այն ժամանակ մենք ունեինք թավշա մանդատ։ Ունեիք օրենքով նախատեսված բոլոր իրավունքները կանխելու ցանկացած հանցագործություն եւ բացահայտելու նախկինում կատարված ցանկացած հանցագործություն։ Հիմա որ ասում եք գեներալներ են եղել, գողացել են, թալանել են, բանական պաշտպան ա եղել, բա մեկին բռնեիք, ասեք ժողովրդից մանդատ ա տվել, ճիշտ է թավշա է, բայց կբռնեմ բան կանեմ, կդատեմ։ Որ ասում եք ծրարներ են բաժանվել, մեկին բռնեիք, ասեք ես մանդատ ունեմ, ճիշտ է երկպողպատյաչի թավշա է, բայց բռնե դատել եմ։ Ինչն էր, ով էր ձեզ խանգարում։ Ինչն էր ձեզ խանգարում։ Իսկ հիմա պողպատը ոնց եք օգտագործելու։ Այսինքն կարող է պողպատի մանդատ օգտագործելուն զուգահեռ նաև առաջարկեք Ֆեմիդայի ձեռից թուրը վերցնենք եւ մուրջ տանք։ Էլի բավական օրիգինալ կլինի, էլի աշխարհը կզարմանա, էլի մենք կլինենք, ուրեմն աշխարհում առաջինը եւ նմանը չունեցողը։ Շնորհակալություն տիկնակ եւ պարոնայք, միշտ հաճելի է որ ինձ
ցիտում եք եւ դիմում եք անձնապես։ Շնորհակալ եմ։